Հարա բավականին բարդ հանդիպում ստացվեց, գրանցվեց մարտական ոչ ոքի 1-1, ինչպիսին են քո տպավորությունները։ Նորմալ էր տպավորությունս, առաջի հանդիպումներ, մեր հարկի տակ էինք խաղում, ճիշտ է արդյունքը դրական կարելի է համարել, 1-1, դեռ մրցակցի դաշտում հանդիպում ունենք, ամեն ինչ պետք է անենք, որ եզրափակիչ դուրս գանք։ Ճիշտ է, խաղում էիք սեփական հարկի տակ, հա, տանտիրոջ կարգավիճակով, բայց Գյումրիում էինք, որքանով էր դա դժվար, հա։ Միշտ Գյումրիում խաղալը դժվար է լինում, ընդհանրապես Կապշունի։ Մենք այսօր խաղացինք Լեննականում, մեր դաշտները համարվում, բայց իրանք իրենց դաշտում ավելի լավ են զում, ավելի լավ ֆուտբոլ են խաղում։ Գոլը պարզապես շքեղ ստացվեց, ինչ կասես դրա մասին։ Էսպանին խոսքեր չկա, չեմ կարող։ Ճիշտ է, հիանալի գոլ ստացվեց, քեսին չգիտեմ։ Ինչ էի մտածում։ Ոչ մի բան չէի մտածում, պետք է ճիշտ հարված կատարեի, ինձ թվում է ստացվեց։ Եվ հաշվի մեջ շարաջ անցանք։ Խաղային բավականին խիտ գրաֆիկ ունեք, հա, ինչպես եք հասցնում ամեն անգամ վերականգնվել։ 3 օր հետո նորից պետք է մրցենք Շիրակի հետ, բայց այս անգամ առաջնության հանդիպումն է, պետք է ամեն ինչ անենք, որ լավ վերականգնվենք։ Ճիշտ է, այս գրաֆիկը խիտ է, բայց մենք էլ պրոֆեսիոնալ ֆուտբոլիստներ ենք, սաղս էլ գիտակցում ենք, որ դժվար է լինելու, բայց ամեն ինչ պետք է անենք, որ այդ խաղի տակից դուրս գանք։